Արտասահմանյան խոշոր ընկերությունները ոչ թե չեն կարողանում, այլ չեն ցանկանում շարունակել իրենց բիզնեսը Հայաստանում, հայտարարել է ազգային ժողովի հանրապետական խմբակցության քարտուղար Գագիկ Մելիքյանը, նշելով, որ երկրի ներքաղաքական զարգացումները որևէ կերպ չեն կարող անդրադառնալ տնտեսվարողների վրա։ Տրանսկոնտինենտալ կազմակերպությունները փոքր երկրներում ոչ թե դուրս են մղվում մրցակցության դաշտից, այլ ուղղակի այլևս նպատակահարմար չեն համարում իրենց գործունեությունը փոքր տնտեսական դաշտում։ Ազգային ժողովի նոր կանոնակարգօրենքով խմբակցությունը լեկելու պարագայում պատգամավորը կզրկվի որոշակի լիազորություններից, օրինակ՝ չի կարողանա ընդգրկվել հանձնաժողովներում։ Ընդդիմադիրները պնդում են, իշխանությունները փորձում են ներխուժել այլ խմբակցություններ ու թուլացնել դրանք։ Նման տեսակետը չի կիսում ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Հովհանես Սահակյանը։ Մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի պատգամավորը իր գործունեությունը հենց ուղղակի կազմակերպելու կամ լավամարտ լինելու համար հակառակ տեսակետը չարտահայտի կամ չքվեարկի։ Հոգեբան Սամվել Խուդոյանը դեմ է ընտանեկան բռնության դեմ օրենքի նախագծի ընդունմանը։ Ցանկացած ընտանիքում էլ փոքր կամ մեծ մասշտաբի բռնություններ իրար նկատմամբ եւ կինը տղամարդուն լինում են։ Եթե ամեն անգամ ասենք այդ կարգի բանի համար, սա կհանգեցնեն բանին, որ օրենքները ավելի շուտ ամուսիններին իրար դեմ կհանեն, քան ընտանիքին կօգնեն։ Մարալիկու մոծվել ու տեղադրվել են Սուրբ Աստվածածին եկեղեցու խաչերը։ 1903 թվականին կառուցված եկեղեցին անմխիթար վիճակում էր, եւ նորոգման գումարները հանգանակել են Մոսկվայա բնակ մարալիկցիները, ովքեր եւ ներկա էին արարողությանը։ Խաչերի օծման կարգից հետո Շիրակի թեմի առաջնորդ Միքայել եպիսկոպոս Աջապահյանը հիշեցրել է, որ եկեղեցին սոսկ շինություն չէ։ Եթե այս խաչերը պիտի դնենք եւ ձեր երեխաները պիտի մնան անկնուկ տարիներով, իզուր ենք անում։ Հիմնական մեղավորները ձեր երեխաների մգրտված չլինելու դուք եք, տղամարդիկ եք։Լևոն Խաչատրյանը համաձայն չէ, որ վերջին երկու տարում ժողովուրդը Գագիկ Ծառուկյանի վերադարձը չէր պահանջում։ Մեր բոլոր հանդիպումների ժամանակ այդ խնդիրը արձարացվել է, այդ պահանջը դրվել է։ Պարոն Խաչատրյանը սպասում է Գագիկ Ծառուկյանի վերադարձին, որպեսզի կուսակցությունով քննարկեն ընտրություններին դաշինքով մասնակցելու կամ չմասնակցելու հարցը։ Նա տարբեր քաղաքական ուժերի մարտավարություն է համարում այն փաստը, որ Սերժ Սարգսյանը Ծառուկյանին հանեց քաղաքականությունից նայել վերադարձնումը։ Քննարկել ինչ որ մարդկանց հետ, քաղաքական իշխանությունների հետ, ինչ որ հարցեր քննարկել, ինչ որ բաներ անել, դա ես նորմալ եմ համարում, եթե նման բաներ կլինի եւ միգուցե եւ կլինի։ Նույնիսկ Թշնամու հետ կարելի է ինչ որ բաներ քննարկել քաղաքականության մեջ, ինչպես Սերժ Սարգսյանի անում Իլհամ Ալիևի հետ։ Ինչ ասեք, ո՞վ բան եք դուք տեսնում։ Բոլորն են հիշում, թե Սերժ Սարգսյանի հետ ինչպիսի սուր տարաձայնություններով հեռացավ Ծառուկյանը քաղաքականությունից։ Լևոն Խաչատրյանն էլ է հիշում եւ վստահ է, որ վերադառնալուց հետո Ծառուկյանը իր խոսքը կասի։ Եթե Ծառուկյանը վերադառնա, ինչպես եւ նախկինում, ապա շնոր իշխանությունների մասին իր կարծիքը բարձրաձայնելու և իր տեսակետը արտահայտելու է, ինչպես եւ մեզանից յուրաքանչյուր։ Ընդդիմադիր պատգամավորն ինքներ է պահանջում, որ արտագաղթ չկասեցրած եւ մենաշնորհ չվերացրած իշխանությունը հեռանա, բայց նրա հրաժարականը պահանջելը Սպարոն Խաչատրյանի պարտադիր չէ։ Խորհրդարանական ընտրությունների արդյունքը ցույց կտա, ով ում հրաժարականը կպահանջի։ Ի դեպ, պատգամավորը մտավախություն չունի, որ երբ Ծառուկյանը վերադառնա որպես ընդդիմադիր, նրան կհիշեցնեն օդում կախված բազմաթիվ մեղադրանքներ, որոնք նախկինում հնչեցրել էր իշխանությունը։ Օդում կախված այդ ձեր նշած ամեն ինչը ես այս դրանից հետո այս երկու տարվա ընթացքում տեսնում եմ միայն Գագիկ Ծառուկյանի պարանոցից կախված պետական պարգև, օլիմպիական ամենաբարձր պարգև, միգուցե սա էլի նկատի ունեին։ Ի դեպ, դեկտեմբերի 3-ին տեղի կունենա ԲՀԿ համագումարը։ Առաջին ընթերցման ընդունված կուսակցությունների մասին օրենքի փոփոխություններով փորձ է արվում կայացնել դաշտը։ Սա խորհրդարանական կառավարման համակարգի պահանջներից մեկն է։ Ինչն է իր հերթին ենթադրում է կայացած գաղափարախոսական հիմքի վրա կայացած կուսակցությունների արկայություն, որովհետև խորհրդարանական կառավարումը ենթադրում է գաղափարական պայքար կուսակցությունների մեջ։ Օրենքի փոփոխություններով մեղմացվում է կուսակցությունների ստեղծման գրանցման պայմանները։ Գագիկ Ղազինյանը կողմ է օրենքի մեղմացումներին, կյանքի ինքը ցույց կտա, որ կուսակցությունն է կենսունակ, իսկ որը պետք է դուրս մղվի դաշտից։ Վերցնել, փակել, սահմանափակումներ դրել, գիտեք, այս պայմաններում չեք կարողի բերել հասնել արհեստականորեն 2-3-ի, դա իր կարծիքով սխալ է։ Որպես կանոն կուսակցություններից շատերը նույնիսկ գաղափարական հենք չունենալով ընտրություններին փորձում են դաշինքներով մասնակցել։ Կարող են լիբերալ ուղղվածությամբ ընդունեն գաղափարախոսում ունեցող տարբեր կուսակցություններ, եթե նրանք միավորվեն որևէ մեկի մոտ կասկած կառաջանա,
գաղափարական հիմքը նույնն է, ճիշտ է, բայց քանի որ առաջի պայմանը չկա, ապա արդեն կասկածի առաջանում ոչ կայացած կամ ոչ ամբողջությամբ հարիր իրար նման կուսակցությունների կամ քաղաքական ուժերի միջև դաշինքների ձևավորումը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը որոշակի մտահոգություններ ունի օրենքի ազատականացման հետ կապված, եթե գնալով շատանան ու ընտրությունների մասնակցության հայտ ներկայացնեն, ապա նոր ընտրական օրենսգրքի կանոնակարգերով կլինեն բարդություններ։ Իհարկե դա բերելու է լրացուցիչ աշխատանքի, որովհետև դա արդեն կնշանակի, որ լրացուցիչ քվյաթ հերթիկ պետք է լինի, դա աշխատանքի ծավալը գուցե կմեծացնի հանձնաժողովների, բայց դա բնավ չի կարող այսպես հիմք հանդիսանալ կամ չգիտեմ վկայակոչվել որևէ մեկի իրավունքները սահմանափակելու համար։ Այս պահին կենտրոնական ընտրական հանձնաժողովը զբաղված է նոր ընտրական օրենսգրքի կանոնակարգումները կյանքի կոչելու աշխատանքներով, և այդ նպատակով նախատեսում են հանդիպումներ խորհրդարանական և արտախորհրդարանական ուժերի հետ։ Հայաստանի դեմոկրատական կուսակցությունը 2017-ի խորհրդարանական ընտրություններին կմասնակցի դաշինքով։ Բանակցություններն այլ ուժերի հետ ընթացքի մեջ են, ապագա դաշնակիցների մասին կուսակցության նախագահը այս պահին լռում է։ Դիմադիր ուժերի հետ միասին, իհարկե, այն ուժերի, որոնք կընդունեն այդ ընդհանուր հիմնարար սկզբունքները, ովքեր համաձայն կլինեն այս համակարգը փոխել։ Ուժերն առաջիկա քաղաքական պայքարի վրա կենտրոնացնելու համար դեմքուսի նախագահը վայր է դրել համաշխարհային հայկական կոնգրեսի առաջին փոխ նախագահի լիազորությունները։ Իր հիմնական նպատակը նա համարում է ընտրությունների արդյունքում 4-րդ հանրապետության հիմնադրումը։ Ես չեմ ուզում, որ որևէ մեկը դրանից շատ ահաբեկվի, դա չի նշանակում վերից վար ամեն ինչ քանդել, հետո նորը ստեղծել։ Ոչ, դա պետք է լինի քայլ առ քայլ համակարգի փոփոխություն։ Արամ Սարգսյանը հաջողության մեջ առավել քան համոզված է, կուսակցությունը հարցում է արել 2500 հոգու շրջանում, դեմքուսի ռեյտինգն ընդամենը 2%-ով է զիջում ՀՀԿ-ին։ Մասնագիտական հարցում է սա, ոչ թե այսպես սիրողական մակարդակով։ Մեր այս պահին մինչև 6%-ը մենք հիանալի արդեն գիտենք, որ դա հստակ է, թե ինչքան կավելացնենք դա այլ խնդիր է։ Մի քանի այլ կուսակցություններ, եթե հանրապետականին շատ է հետաքրքրում, ես կարող եմ ասել, որ իրենց 8-ից ավել չի էլ բարձրանում անգամ, դա էլ հետաքրքիր է, ռեալ արդյունքն է սա։ 25 տարվա պատմություն ունեցող դեմոկրատական կուսակցությունը մասնակցել է խորհրդարանական բոլոր ընտրություններին, բացառությամբ 2007 թվականի, 2003 թվականի խորհրդարանում հայտնվել է արդարություն դաշինքի կազմում։ Արամ Սարգսյանը 2017-ին հիմնական մրցակից համարում է իշխող հանրապետականին ու ՀՅԴ-ին։ Փորձելու են էլի նորից օգտագործել փողի կարողությունների, ուրեմն հնարավորությունները։ Այսա շատ իհարկե վտանգավոր է, բայց կարծում եմ, որ մեր հետազոտություններն էլ վերջին հետազոտությունները ցույց են տալիս, որ ժողովուրդը այլևս դրան էլ չի հակված լինելու։ Իսկ քաղաքացիներին իր կողմը գրավելու համար Արամ Սարգսյանը բարդ բառեր չի օգտագործի, իր խոսքով չի փիլիսոփայի, կխոսի պարզ մարդկային լեզվով։ Վարկային միջոցներով ծրագրեր իրականացնող 17 կառույցներում ուսումնասիրություն ներկարվեն։ Մենք նախնական հաշվարկել ենք 11 ցիգից պետք է մնա 5-ը։ Բոլոր կողքի կառույցները, բաժինները, ստորաբաժանումները նախարարություններում պետք է վերանան։ Փակ բաժնի տիրական ընկերություններում այդ գործառույթը իրականացնող կառույցներն էլ պետք է օպտիմալացվեն։ Օպտիմալացմանը զուգահեռ կառավարությունը նոր կառույց կստեղծի, մինչև տարեվերջ կբացվի ռազմավարական նախաձեռնությունների կենտրոնը։ Կենտրոնի հիմնական գործառույթն է լինելու Հայաստանի Հանրապետության կառավարության համար երկարաժամկետ ռազմավարության և տարբեր գերակայողություններով երկարաժամկետ և կարճաժամկետ բարեփոխումների, հայեցակարգերի և փաթեթների մշակումը։ Կառավարության օրակարգից դուրս քննարկվող թեմաները գյուղատնտեսական էին, պարարտանյութերի մատակարարման ոլորտում տեղի ունեցած նախկին թերությունները գյուղնախարարը չցանկացավ մեկնաբանել։ Ես գնահատողը չեմ, ես վերլուծողը չեմ, 2016 թվականին եղել է մրցույթ, նախորդ տարին եղել է կառավարության որոշում, թե ոնց պետք է անցկացվի, հաջորդ տարվա համար հիմա մտածում ենք ինչ ենք անելու և ոնց ենք անելու, բայց միանշանակ, ասենք ասեմ, իմ դրամադրությունը ու միտված է նրան, որպեսի շուկան բացենք և ընդհանրապես պարարտանյութի սուբսիդավորում չանենք, այսինքն թույլ տանք ով ուզում է բերի։ Նախարարը խոստացավ, որ իր ղեկավարման ժամանակ նման դեպքեր չեն լինի։ Մեր գերատեսչությունը գյուղ նախարարության մասով, այո, որոշ մարդիկ հարստանալ ես չեմ կարող,
Չէ, հարստանալու դեմ, հակառակը բոլորը պետք է հարստան, բայց դա լինի օրենքի սահմաններում։ Սևանա լճում դեկտեմբերի 1-ից հունվարի 20-ը արգելված էր Խեցգետնի եւ Սիգի Վորսը, բայց երեք բնապահպանության նախարությունը որոշել է արգել քանել դեկտեմբերի 26-ից հունվարի 6-ը։ Ավելի լավ է 70%-ը կարողանանք ապահովել պատշաճ վերարտադրության հնարավորություն, քան թե սահմանենք մեծ ժամկետ ու չկարողանանք հսկել եւ կորցնենք ավելի շատ։ Սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարարն էլ մինչեւ կհեռանար կառավարության շենքից բացատրեց, թե ինչու դեռ չի անդամագրվել հանրապետական կուսակցությանը։ Ընդունելության օրերը դեռ չեն ավարտվել, ամենից արդյունքն է։ Ամերիկյան ԱԴՌԱՌԵ մարակազմակերպությունը ներդրումներ կանի աշտարակկատ ընկերությունում, որը 180 միլիոն դրամ պարտքի պատճառով դադարեցրել է գործունեությունը։ Դեռ հայտնի չի, որ կազմակերպությունը մենք սկսենք, քանի որ հիմա դեռ ամբողջ գործընթացը տեղի չի ունեցել։ Երկու շաբաթյա դադարից հետո աշտարակկատը սկսել է իր գործունեությունը, չնայած ընկերությունը պաշտոնապես այլ սեփականատիրոջ չի անցել։ Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի տվյալներով կատնամթերքի շուկայի 40%-ը զբաղեցնող ընկերությունը պարտքեր ոչ միայն իր աշխատակիցներին ու գյուղացիներին, այլև այլ կազմակերպությունների։ Նախնական պայմանավորվածություն ենք տանում բոլոր գյուղացիների հետ, որ մենք փորձում ենք իրանց օգնել իրանց հին պարտքերը մարելու մասով, բայց մենք չենք կարա այս պահին միանգամից իրենց բոլորի հին պարտքերը մարել։ Նախորդ շաբաթ կառավարությունը խոստացել էր աջակցել աշտարակկաթի առողջացման ծրագրին, բայց ստացվում է դրա փոխարեն տնտեսական զարգացման և ներդրումների նախարարությունը հարկային արտոնություններ է տալու ներդնող կազմակերպությանը։ Եղել են քննարկումներ, թե եթե միայն հարկային հարցերը կարգավորված լինեին, դա թույլ կտար կազմակերպության շարունակել գործունեությունը, թե ոչ։ Ցավոք սրտի դրանք միակ հարցերը չէին, այսինքն միայն հարկային հարցերը լուծելով կազմակերպության գործնական շարունակականությունը երաշխավորել հնարավոր չէր, անհրաժեշտ էին նոր ֆինանսական ներարկումներ։ ԱԴՌԱՌԵ ընկերությունը մինչ այժմ Հայաստանում գործունեություն չի ծավալել, ընկերության մասին մանրամասներ չեն հաղորդվում, նշվում է միայն, որ այն գրանցված է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, սեփականատերերն են Արա և Արտակ Ասատրյանները։ Արդյոք սա բիզնեսը խլելու դեպք չէ։ Այս պոտենցիալ ներդրողը հենց նախկին սեփականատիրոջ քննարկումների արդյունքում է առաջ եկել, առաջացել, և մենք ընդհանրապես հետևել ենք ընթացքին։ Աշտարակկատ ընկերությունը հիմնադրվել է 1995 թվականին, ունի շուրջ 500 աշխատակից, արտադրում է կաթնամթերքի 50 և պաղպաղակի 45 տեսակ իրենց ենթատեսակներով, ջեմեր և մուրաբաներ։ Աշտարակկատ ընկերությունը համագործակցում է շուրջ 6000 ֆերմերային տնտեսությունների հետ։ Քիմիական երբեմնի հսկա Նայրիտի նախկին աշխատակիցներին զարմացնում և զայրացնում է գործարանի գաղտնի կերպով սնանք ճանաչելը։ Նայրիտի աշտորից մի գուցե տեղակ են եղել իրանց դրածոները, որոնք լրության են մատնել և ոչ մի բան չեն բարձրացնել։ Ոչ մեկ չի հասկանում, թե դա ինչ արի, իրաց կողմից արված, անհասկանալի, համ մրցույթ, համ սնանք ճանաչել։ Իրանք ընկան ընկերը այդ գործարանային վիճակի ընկցել, որ չեն ուզում դա աշխատի։ Նայրիտ գործարանին սնանք ճանաչելու պահանջով հերթական նիստը Շենգավթի դատանում պետք է տեղի ունենալ հաջորդ տարվա հունվարի 25-ին, սակայն գրեթե գաղտնի պայմաններում այն տեղի է ունեցել նոյեմբերի 28-ին։ Հայաստանի էլեկտրական ցանցերի հայցով որոշում է կայացվել սնանք ճանաչել գործարանը։ Կան էլի կազմակերպություններ, որոնց Նայրիտը շատ ավելին է բարդ, քան ասենք այս հեծի պարտն է, որ ընդամենը 1 միլիարդ 200 միլիոն դրամ էր, ու նրանցից ոչ մեկը չէր պահանջում, պահանջեց միայն տեսը, բայց պահանջեց ոչ թե իր պարտքի մարում, նա չէ սնանկության հայցեր ներկայացել, չգիտես ինչու։ Նայրիցիները վճռական են դրամադրված և չեն պատրաստվում նահանջել։ Մեր փողերը ոնց փոկեցինք, ճանապարհ փակեցինք, նստաճույց արեցինք, մենք չենք եղել, այդ նույն մարդիկ չեն։ Կառավարության շենքի դիմաց մշտապես հավաքվող հաշմանդամություն ունեցող ուտաճուներին էլ ոգևորել է վարչապետի հանձնարարականը։ Վերջապես վարչապետը հանձնարարել է բոլոր շահագրգիռ մարմիններին, որ կարողանան այդ հարցը ներկայացնեն բուն պրոբլեմը և լուծման առաջարկներ տան։ Հայկական ավիաուղիների սնանք ճանաչվելուց հետո արդեն 10 տարի է նրանք չեն կարողանում ստանալ իրենց թոշակները։ Իրենց խնդրի մասին կրկին հիշեցնում են Կոնդ թաղամասի նախկին բնակիչները, արդեն 10 տարի է նրանք մնացել են առանց տանիքի։ Մեկան խափեցին, մեզ ասեցին, որ 2 տարով պայմանագիր կապեք,
2 տարուց հետո դուք ձեր շենքից կստանաք։ Հիմա շենքը 13 հարկ կանգնած է։ Մեզ էլի ասում են այսօր վաղ է։ 82-ամյա Սիրվարդ Խաչատրյանը տունը կորցնելուց հետո միայնակ է ապրում Աբովյանում։ Նա աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարին խնդրեց օգնել իրեն։ Տուն ինտերնատում կբնակվեք։ Չեմ ուզում որտեղ էլ։ Ամեն դեպքում ուրեմն ձեր դիմումը ներկայացեք, մենք ուսումնասիրենք։ Մինչդեռ այս կնոջ, ինչպես նաև մյուս կոնդեցիների պահանջը իրենց բնակարաններ հատկացնելն է պետական կարիքների համար օտարված տների փոխարեն։ Այսօրվանից Հայաստանի բռնցքամարտի հավաքականը կգլխավորի Դավիթ Թորոսյանը։ Ես ուզում եմ առողջացնել այս համակարգը։ Բռնցքամարտը ես ուզում եմ վերականգնել մեր հին ավանդույթները եւ մի բան էլ անցնել այդ ավանդույթներից։ Չկա արդյունք ուրեմն բարի ճանապարհ։ Ֆեդերացիայի նախագահը ընդգծում է, որ ոչ թե դժգոհ արդեն նախին գլխավոր մարշի աշխատանքից, այլ արդեն չի ուզում բավարար արդյունք։ Սա տասնյակ տարիների վատ աշխատանքի արդյունք էր, որը բերել հանգեցրել է սրան։ Արթուր Գևորգյանը նույնիսկ հասկացել է, թե ինչն է մարզիչների հիմնական խնդիրը։ Մենք ունենք մարտավկայի ճիշտ գործողությունների խնդիր։ Օլիմպիական խաղերի ժամանակ մենք ունեցել ենք մի քանի մենամարտեր, որտեղ ըստ իմ կարծիքով մենամարտը կառուցելու սխալի արդյունքում մենք մենամարտը զիջել։ Հայաստանի հավաքականի արդեն նախկին գլխավոր մարզիչ Կարեն Աղամալյանը համաձայն չէ ֆեդերացիայի նախագահի հետ։ Ամենայն դեպս որ մեդալ չկա, լավ չի, բայց ես կարծում եմ տղաները մասնակցել են դաստորների դեպ, ինչով վերաբերում է օլիմպիական խաղերին, օլիմպիական խաղերից ընկում բան չկա։ Ես իմ գործարել եմ ճիշտ, իմ համոզված եմ։ Հայաստանի բռնցքամարտի ֆեդերացիայի 3-րդ համաժողովի քննարկման հիմնական թեման մարզաձևը ավելի պրոֆեսիոնալ հիմքերի վրա դնելն է։ Ֆեդերացիան որոշել է այս հարցում համագործակցել սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարարության հետ։ Բոլոր հավաքական թիմի մարզիչները բողոքում են, որ ակումբներից եկող բռնցքամարտիկների որակը չի համապատասխանում։ Ակումբների վրա վերահսկողություն ֆեդերացիան չունի, դա նախարարության ենթակա է։ Ֆեդերացիայի նախագահը մարզաձևի զարգացման միայն մեկ ուղի է տեսնում։ Պրոֆեսիոնալ բառը միայն հետ սովետական երկրներում է, որ ինչ որ ագրեսիա էր առաջացնում։ Միացյալ Նահանգներում 17 տարեկանից գնում են պրոֆեսիոնալ։ Առաջին իսկ սիրողական հաջողակ մրցաշարից հետո բոլորը գնում են պրոֆեսիոնալ դրան վաստակելու, որտեղ նրանք պրոֆեսիոնալներ են, այլ աշխատանք չկա, այլ գիտելիք չկա, հիմնական իրենց աշխատելու միջոցը, ընտանիք պահելու միջոցը, կայանալու միջոցը բռնցքամարտն է։ Սա լավ դաշտ է։ Հիշեցնենք, որ Ռիոյի օլիմպիական խաղերին մասնակցող հայաստանցի 5 բռնցքամարտիկներից որևէ մեկը մեդալ չի նվաճել։ Քաղաքական գործիչ Ռուբեն Գևորգյանը 2000 թվականին պատասխանում է քաղաքականության հետ կապ չունեցող հարցերի, օրինակ ինչ կապ ունի Դավիթ Հաշենի շուկայի հետ։ Ես եմ կառուցել շուկան, ասում է նա։ Բնականաբար շուկան պետք է իմը լիներ, ոչ թե նրա համար որպես եկամուտի աղբյուր, այլ արձանագրվում էր որպես Գևորգյան Ռուբենի շուկա, կառուցողը ես եմ եղել, դա բարեգործական միտումով կառուցեցի։ Ռուբեն Գևորգյանը բնականաբար այս գումարները կարող էր ներդնել քաղաքի ինչ-որ կենտրոնական մասում, մի կազինո կամ մի ինչ-որ սպասարկման կենտրոն ունենալու համար։ Ես եմ նոր կազինո չունեք։ Բոլորովին ցավոք չունեմ, կուզենայի ունենալ։ Ռուբեն Գևորգյանն ազգային ժողովի падգամավոր էր 2000 թվականին Հայաստան падգամավորական խմբից։ Ավազակային հարցակման համար հենց նոր էր ձերբակալվել նրա ազատամարտիկ հանգուցյալ եղբոր որդին, որը Բաշխիր ցանցերի փոխտնօրեն էր։ Ո՞նց կարող է մեղավոր լինի Բաշխիր ցանցի Հայաստանի Հանրապետության գազի Բաշխիր ցանցի փոխտնօրենը, պատկերացրեք, մեղադրվում է մի հանցանքի մեջ, իբրև նա մտել է մի տարադրամի փոխանակման կետ, զենքով սպառնացել է մի կնոջը մեծահասակ, որպեսի փող տանի ու չի տարել։ Դա աբսուրդ բան է։ Քրեական գործեր են հարուցված այս մարդու այլ հարազատների հանդեպ, պարոն Գևորգյանն ասում է, որ դրանք հալածանքներ են իր անձի հանդեպ, հալածողն էլ ներքին գործերի նախարարությունն է։ Պատգամավորի հալածանքը այսօրվա դրությամբ ինչու՞ է կանոն։ Դրանք ինձ տանելու, եթե անգամ քրեական գործ կա ինձ վրա, երբևիցե, եթե քտնեն էլ, բնականաբար ազգային ժողովից պետք է պահանջեն։ Պարզապես հալածում են նրանք հիմնականում հասարակական կարծիք բացասական ստեղծելով հասարակության մեջ այդ ձևով, այդ մեթոդներով։ Սակայն պատգամավորը ներքին գործերի նախարարությունը չի մեղադրում, մեղադրում է հանրապետական վարչապետ Անդրանիկ Մարգարյանին, նրա մուրճով են ինձ խփում։ Իսկ ուսը Ռոբերտ Քոչարյանին մեղադրի պատգամավորը, ոստիկանությունը նրան է ենթարկվում։ Եթե դա արդեն իրենց պրոբլեմն է, եթե մի վարչապետ չի կարողանում իր բոլոր ոլորտները տիրապետի, ես չեմ ընդունում, որ նա իրավունք ունի Հայաստանի Հանրապետության վարչապետ լինելու։ Ինչ է արել Ռուբեն Գևորգյանը վարչապետին, որ վերջինս փորձում է նեղացնել գեղարվեստական և ուշագրական 3 գրքերի հեղինակ պատգամավորին։ Այստեղ պարոն Գևորգյանը ասպարեզ է բերում խիստ քաղաքական պատճառ,
Հրանիկ Մարգարյանին դուր չի եկել իր հեռանալը իշխող միասնություն խմբակցությունից եւ Հայաստան падգամավորական խմբի ստեղծելը։ Ինչ ասեմ, Եկրապանից թվում է իր բավարար լոման ուներ Դաշինքի ստեղծմանը, հանրապետական կուսակցության վերջի ստեղծմանը, հզորացմանը, կարծես թե տեսնելով որ մենք այնտեղ տնվորի կարգավիճակ ունենք, բնականաբար արդեն մենք ուզեցանք ինքներս մեզ արդեն այդ ձևավորման մեջ մեր ուրույն տեղը գտնել եւ այդտեղից ցակեց այս Հայաստան խմբի ստեղծումը։ Պատգամավորը մականուն ունի Ծաղիկ Ռուբո, ինքը դա չի ཐակցնում, մականման պատճառն իր ազգաշունչ բանաստեղծություններն են, որոնցում ինքը փոխաբերական իմաստով անդրադարձել է ծաղիկներին։ Մեկ անգամ երբ որ գիրքս լիարժեք ընթերցեց մեր լուսաուկի Վազգեն Սարգսյանը, նա հենց առաջի բառը նրանից եղավ եւ դրանից հետո նա ինքնին սկսեց ինձ անվանել ծաղիկ, ուստեղի ծաղիկ Ռուբեն։ Այսօր էլ Ռուբեն Գևորգյանը պատգամավոր, այսօր էլ նա բանաստեղծություններ գրում, գրքերի թիվը 5-ն է, դրանց մի մասը գրվել է 2003-ի դեկտեմբերի 1-ին ազգային անվտանգության մեկուսրանում, երբ պարոն Գևորգյանը ձերբակալվեց պատգամավոր Սամվել Ալեքսանյանի դեմ մահափորձի մեղադրանքով։ Խորում ես եւ անվերջ խորում, խոսիր որ սիրտը ճակ չտա, թունելի վերջում չկա լույս, վարանյոգն է, կրոգամ սուկեք են, մարդ չկա։